Ինչպես է ծախսել կառավարությունը պատերազմի օրերին հանգանակված 52 միլիարդ դրամը։ Հարցին այս անգամ պատասխանում է Արսեն Թորոսյանը, նա այն ժամանակ առողջապահության նախարարն էր։ Չկա որևէ ծախս։ Համահայկական հիմնադրամին նվիրաբերված 52 միլիարդի ճակատագիրը մտահոգել է նաև հանրապետության նախագահին։ Նա առաջինն է կառավարությունից պահանջել ծախսերի մասին թափանցիկ հաշվետվություն տալ։ 52 միլիարդի շուրջ համառ կասկածներ կան, որ Թորոսյանի խոսքով տեղին չեն։ Այս խնդրի շուրջ մոտ արդեն 1 տարի եւ մի քիչ ավելի առաջացած կասկածները կամ մտահոգությունները իրականում անհիմն են։ Ոչ մի լումա աննպատակ չի ծախսվել, վստահեցնում է Թորոսյանը, ավելին ասում է, որ իր քայլերի մեծ մասը փողի հետ կապ չեն ունեցել, թեև իր ղեկավարած նախարարությունը կառավարությունից խնդրել էր փող կանխիկացնելու հնարավորություն։ Որևէ գումար կանխիկացվել է կամ տրվել է ինչ-որ անձի։ Ըստ Թորոսյանի կոպեկ չի կանխիկացվել, իր պնդմամբ կառավարության որոշման վերնագիրն է սխալ տպավորություն թողնում։ Վերնագիրը, որ կարդում ես, կարծես թե հնարավորություն է քեզ տալի կանխիկ 2 միլիարդ կամ 3 միլիարդ դրամ ծախսելու, իրականում այդպես չի։ Հիմա ԿՊԱԿ-ն պատգամավորի խոսքով 2 դիահերձարան են զինել սարքավորումներով, վիրավորների բուժմանը ծախսն են հոգացել, արկերից քարուքան եղած ճամփեքին մաշվող շտապօգնության մեքենաները նորոգել, նորերը գնել։ Մեքենաները գնվել են շատ հնարավորինս արագ տարբերակով, տիտանական ջանքեր գործադրելով։ Իսկ հնարավոր չէր տիտանական ջանքեր գործադրել, նոր սարքավորումներ առնելու պատվեր տալ, բայց այնպես, որ գնման համար փողը փոխանցեր հենց համահայկական հիմնադրամը, հարցնում է Արծվիկ Մինասյանը։ Այս իրավիճակում դա պարզապես հնարավոր չէ լինի, եւ պարզա ինչի, նախ իրանք դրա մասնագետը չեն, որ այդ ամենը շատ արագ անեն։ Ինչպես գիտեք, Հայաստան հիմնադրամից 52 միլիարդը կառավարության խնդրանքով փոխանցվել էր պետբյուջե։ Ընդդիմադիր պատգամավորների հարցերը հազար ներողությամբ կտրում է Խովիկ Ղազարյանը։ Հազար ներողություն, բայց ես կարծում եմ մենք հիմա պարոն Թորոսյանն էստեղ հրավիրել ենք որպես առողջապահության նախարար, ոչ թե որպես կառավարության անդամ։ Չէ, դեռ հիմա ժպտում եք, բայց դա այնպես Աննա Հովանեսյան, Նորայ Շարբաթյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։ Հիմա մենք էլի մտնելու ենք այդ քննարկման մեջ, երեք բանը ժամանակ ծախսենք այդտեղ։